Եվ նրանք փորձում են պոպուլիստական ողջ ծինանոցը կիրառելով ինչ որ մարդկանց միջոցով, նրանց պերֆեկտիվիների եւ ֆեյքերի միջոցով տարածեն այնպիսի տպավորություն, որ Հայաստանի Հանրապետությունը տոնում է, Հայաստանի Հանրապետությունը այսօր ուրախ է եւ այլն։ Պահանջել մարդուց, որ հնարավորություն ունի բարձրացնել 60 կիլոգրամ քաշ, պահանջել նրանից բարձրացնել 100 կիլոգրամ քաշ, դա հնարավոր չէ այս պայմաններում։ Ոնց կառուցողական ընդդիմություն կարող ալինենք մի իշխանության հետ, որ դավաճանա, հող հանձնողա, խափեփայա, այսինքն նրանց հետ ինչ կառուցողական լինենք, իրանց հետ հանձնենք, իրանց հետ ինչ անենք, այսինքն դա հնարավոր չի։ Մեր պարագայում դա բացառված բան է։ Ժողովուրդը հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանը արհավիրք է։ Պետք է չհանձնվել, պետք է քայլեր ձեռնարկել անձնական շահից վեր դասվող գաղափարների շուրջ։